Հարցում եմ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին։ Պարոն Տոնոյան, հարցս վերաբերում է անհետ կորածներին։ Բավականին թվով անհետ կորածներ ունենք, և ցավոք սրտի շատ դեպքերում անհետ կորածները նաև ընտանիքի միակ կերակրողներն են, և այստեղ ուզում եմ խոսել սոցիալական երաշխիքների մասին այդ ընտանիքների։ Փաստացիորեն մինչ կարգավիճակի ճշտումը այս մարդկանց ընտանիքները սոցիալապես խոցելի են դառնում, և ինչպես դուք գիտեք, նաև կյանքի և առողջությանը պատճառված վնասների փոխհատուցման հիմնադրամի շահառու դառնալու գործընթացը բավականին երկար է, կապված իրենց հենց անհայտ ճանաչելու առիթով։ Գիտեմ, որ որոշակի գործընթացներ նախատեսվում էր պաշտպանության նախարարությունում, օրենսդրական բարելավման մակարդակում, արդյոք փոփոխություններ կան և ինչ դիտարկումներ ունեք այստեղ։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Շնորհակալություն, Եկին Բաղասարյան։ Ինչպես գիտեք, պաշտպանության նախարարությունում ստեղծված է հանձնաժողով, որը աշխատում է շատ սերտ միջազգային կարմիր կազմակերպության ներկայացուցիչների հետ, ինչպես նաև այսօր արդեն Ռուսաստանի Դաշնության ԱԱՊ-ի կոնտինգենտի հետ։ Լայնածավալ աշխատանքներ են կատարում նաև ճշգրտման առումով։ Անհայտ կորածների ցուցակը այս պահին ունի նվազման միտում, որովհետև ճշգրտումների արդյունքում պարզվում է, որ բավականին շատ անհայտ կորածներ հայտնվում են ցուցակներում, որոնք որ ողջ առողջ են և իրենք ուղղակի հաշվառման առումով սխալ է եղել ամեն ինչը։ Իրոք մենք սկսել ենք, մենք նախաձեռնել ենք օրենսդրական փոփոխության նախաձեռնությամբ հանդես ենք եկել, բայց ըստ երևույթին նաև կլինեն որոշակի շտկումներ զուտ հիմնադրամի հնարավորություններից օգտվելու և պետական բյուջեի օգտվելու հնարավորություններից։ Քանի որ իրականում քրեական գործերը հարուցված բավականին մեծածավալ են և համապատասխան կառույցները չեն հասցնում համապատասխան կարգավիճակ տրամադրելու վերաբերյալ տեղեկություններ տրամադրել մեզ։ Ամեն ինչ ընթացքում է, շատ մեծ ուշադրության ներքո։ Արձագանքում եք, Տիկին Բաղդասարյան, խնդրեմ։ Պարոն Տոնոյան, օրենսդրությամբ նախատեսված ժամկետին եմ ուզում անդրադառնալ, որովհետև եթե դատական կարգով պետք է անհայտ բացակայող ճանաչեն, անհայտ կորած անձանց հետ կապված, կարծում եմ, որ պետք է ժամկետների կրճատում լինի, արդյոք ձեր գերատեսչության համար սա ընդունելի տարբերակ է։ Ժամկետների կրճատման հետ կապված ես հիմա շատ կոնկրետ չեմ կարող պատասխանել, բայց լավ, ամեն ինչ արվել է, որպեսզի այն ընտանիքները, որոնք որ կորուստներ ունեն, շատ արագ ունենան պետական աջակցություն, նաև ինչպես պետական, այնպես հիմնադրամի կողմից։ Շատ յուրահատուկ իրավիճակ է, մենք ամեն ինչ անում ենք, որ իրավիճակ փոխություն կատարվի, նաև օրենքի հետ կապված հարցերում, բայց կարծում եմ կառավարության որոշումներով մենք կշտկենք այդ խնդիրը։